Հիմա պետք է իրանց քնացնեի, իրանք չէին ուզում քնեին, որովհետև միշտ իրանք Նարեկին պարտադիր զանգում բարի եթեր էին ասում, որ իմացան, որ այսօր պետք է գամ եթերի, ուզում էին եթերին անպայման նայեին իրանք, չքնեցին։ Ես իրանց հուսով եմ քնել են, հուսով եմ քնած են։ Եթե չեն քնել, մենք Եթե չեն քնել, իրանց պաչիկներ քնեք։ Քնեք, շուտ գնացեք քնելու։ Երեխեք ջան, նայեք, լավ դե հիմա։ Իրանք շատ ուրախանում են, որ իրանց պապայի ընկերներին լսում են։ Հիմա մենք ասում ենք գնացեք քնեք, նայեք։ Նարեկի փոքր աղջիկը իմ ընկերն է։ Մենք տենց հատուկ բան կա էլի մեր մեջ, ամեն անգամ տեսնելու։ Չի, մեծ ամաչկոտ է, բայց բուջուրն ամաչկոտ չի, շփվում է դա։ Հա, так что նայեք։ Ես ընտանիքներին անպայման կուզեի, որ իրենք երբևիցե չնեղվեն որևիցե բանից, որ հպարտ լինեն։ Ճիշտ է, դժվար է, հիմա ես էլ ասում եմ, համ ասում եմ եկեղեք հպարտ, համ ասում եմ ես հպարտ եմ, որ ես քաղբանտարկյալի կին եմ, հպարտ եմ իմ ամուսնով, բայց ոչ ոք չէր ուզի հայտնվել այս իրավիճակում։